Հիմա ես իրենք ես համագարկված իրավիճակով ապրելով, հա, իրենց գտնված միջավայրը, ասում եմ, որտեղ են հեչ էական չէ։ Ինչ կան խելացի գա, ինչ կան բանիմաց, ինչ կան ինչ որ պլուս, հատկանիշ, հա, այսինքն դրական բանիմացին է, դա կրբանելու համագարկ կա գործում իրենց մոտ։ Ու իրենք ամբողջովին սկսում են աշխատել քո վրա, հա, այսին ամբողջովին զում են անում քո վրա, քո ամեն ինչդ, ամեն ինչ, ինչ ունես, չունես այս աշխարհում, ինչ կա։ Բոլորը ուսումնասիրելուց հետո քեզ մոդելցման ցեղով իրենք վերցնում են քեզ իրենց շրջանակի մեջ։ Այսպես։ Ես Էքսան Պրովանս քաղաքում եմ ցեղավորվել։ Ամենասիրուն քաղաքն է Ֆրանսիայի, Մարսելից 26 կիլոմետր հյուսիս, շշմելու քաղաք է, 3800 տարվա քաղաք է, որ գնաս տեսնես, 3800 տարի առաջ քարերը դտեսնես այդ քաղաքում, համասարանական քաղաք է, քաղաքի ամբողջ բանը ուսանողություն է, ուրիշ ոչ բան։ Էքսան-Պրովանսում բացի ուսանողությունից ոչ բան չկա։ Ուրեմն մենք ունենք Էքսան-Պրովանսում հայկական միություն, որի քարտուղարին մի հատ հայ աղջիկ ամուսնացել է մի հատ հրեա մարդու հետ։ Մարդը 4 տարվա ընթացքում իմ հետ ուսանողած ժամանակն է, ասում եմ, յուրաքանչյուր շաբաթ 2-ը ժողովում ենք մենք, հա, այդ իրավիճակի վերա, որ հայկական միությունը դարձավ համաիսրայելյան ինչ-որ գծորդի կարգավիճակ բանանով, և Երուսաղեմ այցելություններ բան անընդհատ, իշտե Հիսուս Քրիստոսի կերեսման, և այն և այն, ես մի անգամ ասեցի Հայաստան այցելության համար միությունը բան տողանի, որ գնանք Հայաստան, հայ ընկերներին ասեմ, ինչ Հայաստան գնանք, Իսրայել պիտի գնանք, ասի դեր, հայկական միությունը սա, անունը, հայկական միությունը նշանակում է Հայաստան, Հայաստան մեր երկիր, ժողովուրդ, հայություն, հայ լեզու, բան և այլն, իրենք առաջին անգամ հայաստանական 98 թվականին այդ միության անդամները, որը ես այդ միության անդամներից մեկն եմ հանդիսացել, բան, իսկ այդ ընթացքում այդտեղի բոլոր մարդկանց, բոլոր գավերը, մեկը կոշկագար էր շատ հայտնի, Գոշի Երկարով, հա, այդ կոշկագար բանը դարձավ բրենդ Ֆրանսիայի համար, լուրջ բրենդ, հա, կրբանեցին իրենց, հա, եւ մնացած բոլորը, Բերջանով ընկեր ունեի, ու մենք որ սովորում էինք, ռեստորանների ցանց ունի հիմա, այդտեղ Հարավում, Ավինյոն, Նիցա, բան, ուրեմն Բերջը դարձավ իրենց փեսան, այսպես ասած, հա, այն եղբայրության փեսա է, էլի Բերջը, մենք ես համար Նիցայում էինք, ծրի երանք խմեցինք Բերջի աշվին, բայց որ այդտեղ գնացի դեսա Իսրայելի նկարները, ասի Արարատի մի հատ նկար դրել է այդտեղ կոնե, իմանան հայես, ասես իրենք չեն ցանկանում, ավելի լավ է ասես տողնում, դի բերջն ենք ասում, ասի լավ, ուրեմն եղբայրություն այդպես ուզում, այդպես ալ գլինի։ Հիմա սա սենց կարող եմ օրինակները բազմացնելով ձեզ պատմեմ, հա, այսպես, տարիներ անցավ, ես Հայաստանից ետ եմ գնացել, Ֆրանսա, ասեցի մի հատ այդ թասարանի ժողովրդին գտնեմ, էլի, ովգը ով չի կան։ Սա լինում է 2004-2005 թվականներին, և հարցնում եմ, այդ իվոր, այդ բատ է, այստեղ է, հեռուստադեսության, այս ինչ պաժնի վարիչն է, իմ թասարանն է դրան։ Այսի որտեղ է, այսի չգիտեմ արտգործ նախարարության, չգիտեմ բանի, չգիտեմ որտեղ։ Լսի մի ռոպե, էլի Ժերար, ֆրանսացին ինչ անում, զանգեցի, Ժերար, որտեղ էս բան, լսի ասում եմ, ինչ հիմա էս աման եմ լվանում, Աբուշի նման, 17-րդ Փարիզում, մի հատ արաբական ռեստորանում ասում է, ասկծար Մագրեբից, Թյունիզից, հա, այդքան բան, մարդը խոհանոցում աման էր նմանում Ժերարը, Սորբոն Հովարդած դրա, ֆրանսացի, ծնված մեծացած Ֆրանսա և միջին Ֆրանսայից արիստոկրատ ընտանիքի շարավի, մարդը իր երկրում, դրանից 4-5 տարի առաջ Մագրեբ, Թյունիզից է գազելջար բանունով մի հատ կուսք ես, կլավի դեր, գնացի դեսնելու, գերայալ, չտողեց, որ ես վճարեմ, ոնց դե եկել ես խան, դղան, էդ ես խեղջու գրակ վիճակի մեջ եմ նայեցի, ասես դու ինչ տարա, ասես ճիշտ քո նման ավար եմ ուվանում, բայց Երևանում, տարբերություն չի գա այդտեղ, այդ թասարանում 26 հոգին հիմա, որոշումներ կայացնող դեղերում են, իմ թասարանի մասին է, այդ իմ ժամանակաշրջանը, 82-90 չէ պատմեցի ձեզի, հիմա պատկերացրեք աշխարհում ինչքան թասարաններ գա, ինչքան սարգիսներ և ինչքան այդ որոշում կայացնողներ, Լիաստան, Չեխիա, այդ որ սովորում էին, ետ գնացին այդտեղ, հա, մեկը խորհրդարանի նախագահի դղակալ եղավ, մեկը չգիտեմ ինչ եղավ, Սլովենիայում է մեկը, մեկը հիմա Խորվաթիայում հյուրանոցային բիզնեսի Ադրիատիկ ծովում
սկանչելի մի հատ հնարավորություն ինձ մեյլ է գրել, բան, եթե հարկ լինի, ասում ես ստեղ իմացի փան։ Այսպես։ Իրանք յուրաքանչյուր դեպքում որտեղ որ է, եւ որ էսենս բան դա, չէ, մազունը որտում ես, որան էսենս սերը, չէ։ Այդ սերը իրենք են ավարտում, էլ էսենս, վերևի հատվածը։ Եվ իրենք դրա համար են, իրենք նպատակասլաց դա են անում, իրենք կորձ են անում, դա իրենց կորձն է։ Չէ, դա ոչ մի բան չի գա։ Ինքը շախմատիստ է, շախմատ է խաղում, ունի էլ, դու էլ խաղա, հասկացար, այդքան բան։ Մենք սդից շախմատիստ ենք, մենք սդից դզով քչող ենք, մենք սդից երկիչ ենք, սդից երկահան ենք, ամեն ինչ սդից մեր մոտ, ամեն ինչ ոչ ռեալ էլի, դա գող չի գա, հասկացար, միան ասա ինք իրեն գողա, ուրիշ ոչ բան, զերո բան, հասկացար, հիմա, մի շաբաթ առաջ, Ռամշ Հակոբյանն եմ նստում հեռուստացույցով, հայտ իրեն հայկենագիստն էլ սպիրկի նախարարում է, ՀՀ սպիրկի նախարարը Ռամշ Հակոբյան։ Վիլյամ Սարոյանի տունը ծախում են ամերիկացիները, Ֆրեզնոյում։ Վիլյամ Սարոյանի տունը մեզ է պետք հայերիս, ինչու պիտի օդարին գնա, ստեղ նստում մատքում է, էլի, երևի 130 000 դոլար չի տուն ասած էլի, ես տեսել եմ տունը, Ֆրեզնոյում։ Դուք միゃ մի ռոբեի համար էլի, միゃ Երևանական պատկերացրեք Իսրայելում, միゃ նախարար ելնի էսես միゃ փանասի չէ, գխտեն արա դրան, ցակ-ցակ կանեն։ Դա իրա վերջին ելույթը կլինի։ Այսին մի հատ փոքրիկ հերախոս Էրիկ է Ֆրեզնոյի։ Որևէ մարդուն, որ այդ տնման 15 հատուն իրեն կառնեն, ո մարդ չի իմանա դրա մասին։ Հասկացա՞ք։ Մենք ես աշխարհի հայդարագետ ռեսպուբլիկա, հասկացա՞ք։ Մեր Կարգավիճակը եւ էս եղածը։ Ու Երբ որ եկա Հայաստան ու դեսա Հայաստանը ես, հասկացա այստեղ ինչ պետք է անել, էլի։ Ուրեմն Իսրայել Բեդության հիմնադրման արդյունքա երեք հատ քիրք, որը մի քանի լեզվով ժամանակին դպակրվել էր եւ այդ քիրքերը հավաքվել աշխարհից։ Որովհետեւ այդտեղ այդ կոդավորման մասին փաները բացում իրենք։ Այսինքն այդ հիերարխիա ինչպես պետք է գործի, ինչ անել եւ այլն, սա նախքան Իսրայել Բեդության հիմնադրման ժամանակ եղածներն է։ Եվ չես գտնի դրան օրինակները։ Հիմա դրա մասին ես երկու հատ ցես օրինակ կտամ։ Ու դու կհասկանաք, որ դա իրոք այդպես է։ Հա, ես իմ բազմերս իմ յանքից, իմ դեսած ապրած, այդ մաշկով սկսած բաներն եմ ես ցես ասում։ Չեմ ասում ինչ որ քրկում կարդացած բանը։ Հա։ Ու այդ համագարկը իրենց մոդի այդ համագարկը, այդքան է իդեալականացված, այդտեղ սխալի հավանականությունը 0.000-ը նվազագույն դեղ է թողնում։ Կրետը դեղ չի տողնված, որ իրենք շատ սուր են ընկալում, մաքսիմալիստ են ընկալում այդ բանը։ Կամ մենք, կամ ոչ ոք, ես կամ։ Ասում եմ, եթե ես չեմ լինելու, դու էլ չես լինելու։ Ասում եմ, ես քեզ միասին անդուդ կգլորեմ, այդ կամ բան։ Իրենք դրա որոշումը կայացրել են վաղուց և այդպես էլ ապրում են։ Այդ քիրկերից ես կգտնեի, պրոբլեմ չկա, ես այդ համագարկին լավ ճանաչում եմ։ Ասի մի օրինակ վերցնեմ, դանեմ Լևոն Դերբելրուսյանն էստեղ, էլի Հայաստան։ Մարտնոշ քերագուն խորհրդի նախակայեր ընդրվել, բան։ Դեր այդ ժամանակ նախագահական ընդրություններ չի գար, դեր ինքը նախագահ չէր, որ 91-ին որ ընդրություն է գաբ առաջին, որ ինքը տեխնոզուել եւ ստացվեց եւ իրոք շատ մեծ քվերով անցավ Հայաստան Հանրապետության նախագահ դարձավ։ Ես դրանից քիրքը չճարեցի, բայց մի հատ քսերով չճարեցի եւ բերեցի եւ արձերն հանձնեցի Լևոն Դերբելրուսյանին։ Ասեցի նայ, այստեղ մի հատ նորանգավ պետության է գնում այս ամբողջը, թե սովետական Հայաստանը, ես որ ասում եմ սովետական Հայաստանի ժամանակաշրջան։ Հրյա անուն դեղ, հրյան անուն ես տնում ես հայ, ըսպիրկա հայ դեղ տնում ես իրենց այդ բաները սապարադ աշկարը ժեներու վրա որ կա, ուրեմն իրենց ըսպիրկը, ես կան բան, մեր ըսպիրկա հայն ես տնում։ Իսրայել անուն դեղ տնում ես Հայաստան, ես մեր երկիրը, թե Հայաստան չի կա, բայց կա սովետական Հայաստան։ Ըսիսա մեր բեդագանության բանն ախպեր ջան, ասվայա շունչը։ Ասա, էստը ինչ գրված է, արա, ոչ մի թմտիր չի լինի։ Շվեցարացի ժամացույցը սարկել է դրա համար, հա, միշտ աշխատում է, երբեք խնդիր չի անում շվեցարական ժամացույցը։ Մենք ինչ տան եր, բայց դու գիտես, որ ժամացույց է, սա է պետությունը։ Այս իզ ու թոզալ չեղավ, ես տեսել եմ այդ ամբողջը, որովհետև երբ որ ես ճանաչեցի Լիոնիդ Ազգալդյանին, որ ասում իմ հրամանատարին, ասարա, ուր է սա, ուր է սա, Սար ու զորի դարբերություն, հա, սա հայի դեսակը սա է, սա է հայի, մյուսները չեմ, իրոք, եթե մենք կարողանանք այս տեսակը պահպանեն Հայաստանում, մեր ազգի համար, մեզնից լավը չէր լինի,
եստա կոնկրետ օրինակով եմ ասում, այդ երիկին ես զարմացնելու համար, ասեցի դու մեզ ձեր ես արում, չէ դենց երիկ, դու մարդագերդում գիտես, չէ իմ դեղ ես, ասում է գիտեմ, գիտեմ, ես այդ ամբող չէ ասում, դե, նախքան քեզ կանչել է, իմացել եմ դու որտեղ ես, ասում եմ միատ գկաս էդ տեղ, ասում է գկամ էդ տեղ, երիկ եկավ, չէ, ինք արդեն զոհվել էր, որ երիկ է ելը Ղարաբաղ, ինքը չի գար, բայց կարևոր չէր, իր զինվորները գար, երիկ եկավ անդար, հրաշք տեղ, այսին եթե գա ես աշխարի վրա տրախտ կոչված դեղը, այդ ետ տեղ է, 86 հոգի են, ուրիշ մարդ չի գա, մեր խումբա այսին ես, ես մարդ ու խումբա, դու պատկերացրեք այդ տեղ, ես որ պատմում եմ 92, 93, 94 պատերազմի դարմեր էլի, Հայաստանում չուր չի գար, գազ չի գար, ես ինչ գար, ամեն օր մենք երկու անգամ դուշ էինք ընդունում, այդ տեղ 16-ած դուշ էր սարկած, անդարի մեջ, շլաններով բերած, միատ նասոս, այդ սարսանգի ճրամբարից է գալիս չուր, ուրեմն անընդհատ դակ չուր այդ տեղը, օրը երկու անգամ մի փոխվեին յուրական չուր զինվոր, ուրեմն ադամները լրիվ երկու անգամ երեք անգամ խոզանակված, լրիվ տրաշված, մի հատ մորուքով մարդ չի գա, մի հատ կետ մեկ հատ չի գա, երբեք չի կարող լինի, ուրեմն էլիտ մի հատ համագարկ զինվորական էլի, օրը 12 ժամ զինավարժություններ, ծխել չի գա, խմել չի գա, հա, մի համբարոյական դաստիարակություն, հայոց պատմություն, քաղ բարապմունքներ, մեր ֆիդայական շարժումը, որտեղ մենք սխալվեցինք, հիմա ինչու պետք չէ սխալվել, մենք եթե սխալվենք, ինչ կլինի այս խաղաղ բնակչության հետ եւ այն են ենց, ես ամբողջ ես մարդու տրվածն է, լրիվ, ռազմական ակադեմիան չես կ, ես մեն մենակ ես մարդը արել է, դրա վրա հասան մենք, մերը միայն սպիրկայի լինելու հանգամանքը տեխնիկան էր, Էլիզաբես Թերեշկի, հայ մագդը պարվյուս, ես ինգերս պերավ, ես ապրիլի 24-ին այս տեղեկող, դիգեկավողթը ռևոլյուցիոն, 1917 թվականի Լենինի հետ հոկտեմբերյան հեղափոխության մոտ ցալկել, Վարագույրի հետևում ինչ որ եղել է լրիվ, մարդը Ալեքսանդր Պարգուսը, Իսրայել Հելֆանդ Լազարևիչ, հրյա, ուրեմն լինելով Պրուսիայի, Գերմանիայի ագենտ, ֆինանսավորում ամբողջ հեղափոխության նախապատրաստությունը, ծայրից ծայր, ամեն ինչ պատմված է, բացող գերմանացի Ավստրիայում հայտնի, հեղինակ, համալսարանում տասախոս, սա չգիտեմ քանի երրորդ քանը, եւ բոլոր լեզուներով թարգմանված գա, հասկացար, եւ այստեղ գա հայերի թերակատարումը մեջը, ես այս տեղերը մեջ դրել եմ, որ հենց այդ հատվածները ինչ անորանը պանարվել, թարգմանվի կոնե հայերեն ես պանարվել, այսինքն մարդիկ ոնց են աշխատել, նայում ես, ես, սիոնիզմ արդեն գա, Ռուսաստանում ցարին դաբալելու ծրագիրը իրագործում է, 8 հատ մարդ է արել, ախպեր, միայն եկակ այս ուտը 8 մարդ դաբալել է, 4.5 տարում, ինչպես, ընտրել ստեղ, պատմում է ինչպես, կարդում ես ես կրվոտ բրնում ես, շշպած ես, չգիտես ինչ անել, հասկացա՞ք, երեց, սա ասում է ձախուարնված ռևոլյուցիոն, Էլիզաբետ Հերեշը կրել է Ալեքսանդր Պարվոսի յանքի մասին է, սա, այդ մարդու բացահայտումն է լրիվ, այս մարդը նույն այդ իտտահադականներին ֆինանսավորող մարդն է, նույն մարդն է, իտտահադին են ֆինանսավորել, եւ ֆինանսավորել են Լենինից, հասկացա՞ք, մարդիկ, ուրեմն մի կարով երկու թռչուն ու երկու գայսրություն խորդակել են եւ իրենց ուզածին ասել են, մենք Շահի ագնկալում, եթե չտրինք մեր միջև փոխհարաբերությունների հենց գիզագետում, երբևէ չենք կարող համագարկ ստեղծել, մենք գիտի շահ ունենանք շահ, մեր լավագույն միտքը դարվել է Նեգեև, աշխատում է Իսրայել ուղեղը, հա, մնացած ուղեղը դարել են գերմանացիները, Հասմիկը իմ գինը կիբերնետիկ է, հա, Ունդերքինդ է, ուրեմն Հասմիկի բոլոր ընկերները Գերմանիայում աշխատում են մի ֆիզիկայի ոլորտում, այստեղ ֆիզիկայի ինստիտուտի աշխատող տղաները եւ աղջիկները 17 հոգի ստանում են 15,800 եվրո ամիսը, շկեր պայմաններում Համբուրգ, հա, ես ամառը իրենց մոտ եմ եղել, տեսել եմ, այստեղ իրենք ստանում էին 18,000 դրամ ֆիզիկայի ինստիտուտում, գնում էին գալիս էին, գնում էին գալիս էին, գնում էին, գերմանացին դասավար էր, սրանք ուղեղ են, բայց խերջ, ես կդանեմ սրանց, իմ համար կաշխատեմ, գերմանացին դարավ եւ բրիար դարավ, Հայաստանից ամբողջ գիտական պոտենցիալը գնացել է երկու տեղ, չի գնացել ուրիշ տեղ, հավատացեք, գնացել է Գերմանիա եւ գնացել է Իսրայել, հա, էս էնեագրամով ապրող երկու բնություն են աշխարհում, իրենք
Ուրեմն շատ լավ գիտեն մարդուն որտեղ դնել եւ դրանից ինչ ստանալ, հասկացար այդ կամ բան։ Ու այդ մարդը դալիս է դա։ Մենք ունեինք 54-56-ի ակադեմիկոս, հա, որոնք իսա սոված վիճակով ակադեմիայի մեր ակադեմիկոսներ են իրենցրան։ Այստեղ ֆրագմենտներ ժամացուցիչներ կան։ Ֆրագմենտներ ժամացուցիչները դեռ ինգերես են, ոդի, բոլսայդղայ, աբարտա։ Հա, ու մի հատ ժամացուցի փողը հերիքի որ այդ մոլոր բոլոր ակադեմիկոսներին աշխատավարձ վճարել, հա, ակադեմիայում։ Ասում եմ լսի, աշխարհում այսքան ակադեմիկոս մի երկրում չի գա, էլի հասկանում ես, Ամերիկայում չի գա, Գերմանիայում չի գա, Ֆրանսիայում չի գա, Վարդան, մի հատ որ ժամացույց ապուշ ժամացույց ծախում ես այդ ամասում, դրա փողով ես մարդիկ գաբրեն, գիտություն զարգանա եւ այլն, ինչու՞ չես անում։ Ուզում եմ հասկանալ, էլի, ինքը ինչ է մտածում որ չի անում։ Ամեն օր դրանց գերածը, այդ որ ես օրին ուտում եմ։ Այսինքն այս 100 ակադեմիկոսի աշխատավարձ կա, հասկացա՞ք, ոչ մի բան։ Zero panov. Ուրեմն Ֆրանկ Միլլեր ընկերության տարեկան շրջանառությունը Հայաստան Հանրապետության pedagogical բյուջեի 14.5 անգամ ավելին է։ Մի հատ ֆիրմայի հայկական, որ բոլսայը մի հատ տղա է, ասես Վարդան առանց տարածքի անունը չի գալու։ Հասկացա։ Սա օրինակ։ Էսենց դես քան է Վարդան աշխարհում։ Վարդաններ։ Արամ Հիկիմյան անունով մի հատ տղա կա, բոլսահայ 28 տարեկան։ Ես որ սրա մեջ մի հատ փչիչկա, փչիչ որտեղ։ Դրա հեղինակն է։ Աշխարհում հիմա ինչքան փչիչկա, Արամ Հիկիմյանն է գնում փողերը։ Էս տղան ինժեներ սովորել համար է Բոլիսից եկել Փարիզ, էսի գտել է, հիմա Wave.com մի հատ երկնակեր համբարնած դնգալ է իրեն։ Մեկ անգամ Հայաստան չի եկել։ Մեկ անգամ։ Այդքան ազգային տղա է, հիանալի։ Եվ ճանաչեցի զարմացա, չի ճանաչում այս տղային, հա։ Ֆրանսացիները ամիջապես ծափկել կորան։ Այդ տղային ասում եմ, լսի Արամ, բանի ժամանակ խոսում ենք, ասես, ծառայության ժամանակ։ Ասում եմ, լսի, քեզ էս մի հատ բան եմ խնդրում էլի։ Դրա արդատրման մի հատ փոքրիկ ատելյե էլի, այստեղ Ապովյանը մենք սիրիուս գործարան ենք ունեցել էլի, հա։ Որ տնես աշխատել գրել, հասկանում ես, մեր ամբողջ այդ քիդական պոտենցիալը մարդիկ, հա, արժանապատիվ գաբրեն նորմալ աշխատավարձով, քո երկրին օգուտ կգաս էլի, Սարգիս ասում է, ումից լսում եմ Հայաստան, չեմ էլ ուզում քալ դեսնել, միան վատն եմ լսում։ Ես ամբողջը ես ինչ որ պատմեցի համագարկի չկոյտեմ, ասեմ, համայնա չի, pedagogical լինել համագարկը, ոչ pedagogical կարող է լինել։